Խնդրեմ։ Գևորգ Թոսունյան, Հանրային հեռուստաընկերություն, երկու հարցում եմ Տիկին Մինասյան։ Առաջինը, արդյոք այսօր ձեզ քննադատողներից ոմանք նախկինում ձեր իսկ հիմնադրամի կողմից դիմել են ձեզ, ստացել են գումար կամ չեն ստացել, արդյոք եղել են նման անձիկ, օրինակ նույն Նարեկ Մալյան արդյոք ձեզ դիմել է որևէ դրամաշնորի ակնկալիքով։ Երկրորդը, նախկին, մինչև նախքան հեղափոխությունը, արդյոք դուք աշխատել եք տարբեր աննախարությունների հետ, ուժային մարմինների, ինչ ֆինանսական աջակցություն եք ցուցաբերել և կարող ենք համեմատել ներկայում այս երկու տարվա ընթացքում ինչքան եք աջակցել և նախկինում ինչքան աջակցություն եք ցուցաբերել։ Շատ շնորհակալություն։ Նախ մեզ քննադատելը բացարձակ նորմալ է, և ես լրիվ նորմալ կվերաբերվեմ, եթե մարդիկ, ովքեր ում հետ մենք աշխատել ենք, մեր գործընկերները աշխատում ենք, և ես դες կարող եմ հավաստիացնել, որ աշխատանքը ամենապարզ և խորքային իմաստով է, որ մարդիկ տարբեր տեսակետներով և տարբեր մոտեցումներով փորձում են անել, հասնել նպատակի։ Այնպես որ մեզ քննադատելը բացարձակ որևիցե հերետիկոսություն չի։ Ուրիշ բան է ատելություն սերմանելը, ուրիշ բան է փնովելը, ուրիշ բան է զրպարտելը։ Ես չգիտեմ, չեմ կարող իմանալ բոլորին, բայց ձեր ասած Նարեկ Մալյանը երբևիցե հիմնադրամ չի դիմել, երբևիցե մեզնից աջակցություն չի ստացել։ Ձեր երկրորդ հարցը շատ ավելի կարևոր է, շնորհակալություն այդ հարցի համար։ Ինչպես Դավիթը նշեց, մեր նպատակն է աջակցել բարեփոխումներին և համակարգային բարեփոխումներին, ժողովրդավարական ինստիտուտների կայացմանը, կրթության բաց և որակյալ լինելուն, առողջապահության մարդու իրավունքների հիմունքներից գործելուն։ Այդ գործունեությունը, երբ որ որևիցե կազմակերպություն հավակնում է այդպիսի գործունեություն ծավալել, այն չի կարող գործել համակարգից դուրս։ Եվ մի օրինակ բերեմ, մեր հիմնադրամը զրոյից, կասեմ անգամ մինուսի բացասականի տարածքից կբացատրեմ ինչի նկատի ունեմ, բերել է առողջապահության և բժշկության, ներմուծել է, հիմնադրել է և աջակցել է կայացմանը մի բժշկական ուղղության, դա պալիատիվ բուժօգնությունն է։ Ինչպես եք դուք պատկերացնում, այդպիսի գործունեություն ծավալել առանց համակարգի հետ համագործակցելու և հնարավորություն աջակցություն ստանալու։ Ուրիշ բան, որ համագործակցությունը եղել է աննորմալ դժվարագույն աշխատանք, որովհետև որևիցե փոփոխություն անելը, անգամ եթե այդ փոփոխությունը ակնհայտորեն, միայն կարող էր բերել ցավից զերծ մնալ, հա, քաղաքացու համար, որ իշխանությունը պետք չուզենա դա անել, դա շատ դժվար գործ էր, դա շատ երկարատև և անհիմն երկարացված աշխատանք էր նախորդ իշխանության հետ։ Փորձել ենք, ոնց կարելի է խոսել կրթության համակարգի կորումպացվածության, ոնց կարելի է խոսել կրթության որակի անկման մասին և չխոսել իշխանության հետ։ Իհարկե խոսել ենք բոլոր նախարարների հետ, իհարկե փորձել ենք աջակցել փոփոխություն անել բոլոր իշխանություններին, չի ստացվել։ Հարցը, ինչու չի ստացվել։ Ինչու մենք ունենք այսօր այն, ինչ որ ունենք այդ համակարգերում։ Փորձել ենք և մի փոքր աջակցություն նաև նյութական, այսպես ասաց, բայց ոչ գումարային, անգամ ոստիկանության ակադեմիայի, հա, մարդու իրավունքների կրթության, իրենց կուրիկուլան, իրենց ծրագրերը, դասընթացները մարդու իրավունքների սկզբունքներով զինելու։
բոլոր համակարգերի հետ փորձել ենք համագործակցել, ինչպես կարելի է հավակնել եւ կատարել փակ հաստատություններում մարդու իրավունքների մշտադիտարկում առանց համագործակցելու կամ առանց դիալոգի մեջ մտնելու, երկխոսության մեջ մտնելու իշխանության հետ։ Իհարկե մտել ենք, իհարկե գործել ենք, դժվարագույն շատ անգամ համարյա միշտ ճնշող փորձառություն, որովհետև հույս ես ունեցել, հույս են տվել եւ հետո կատարվել է դրա 3%-ը, 5%-ը, կատարվել է մանիպուլատիվ կիսատ փոփոխություն չպարունակող ձևով։ Շարունակելու ենք դա անել, որովհետև մեր միակ հույսը այս բարեփոխումներ, այս փոփոխությունը երկրում դեպի ազատ թափանցիկ կառավարում, դեպի օրենքի գերակայություն, օրենքի իրավունքի վրա հիմնված օրենքի գերակայություն, կարելի անել միայն լայնածավալ ռեֆորմի շնորհիվ եւ հանրության հասկանալու եւ սատարելու դեպքում այդ ռեֆորմին։ Եվ մենք երկու տեղն էլ տեսնում ենք, որ քաղաք հասարակությունը, քաղաքացիական հասարակությունը, եւ մենք ինչքանով կկարողանանք դրան սատարել, ունի անելիք այստեղ անելու, թե բացատրելու այդ բարեփոխումները, թե բացատրելու դրանց պահանջը, եւ թե հնարավորինս աջակցելու դրանց, պահանջելու դրանց, պահանջատեր դարձնելու մեր հանրությանը այդ բարեփոխումների։ Ես շատ կարճ մի ավելացում ձեր հարցին։ Եվ Լարիսայի ասացին, մեր եւ օրինակը ուզում եմ շարունակեմ։ Համագործակցությունը տարբեր ոլորտներում պետական տարբեր կառույցների հետ նաեւ պայմանավորված է եղել, որ մենք որպես հիմնադրամ եւ քաղաքացիական հասարակությունը որպես երևի թե վերջի 20 տարում միակ կայացած, արմատապես կայացած ինստիտուտը մեր երկրում կուտակել էր մեծ, շատ շատ մեծ պոտենցիալ աջակցելու նաև բոլոր այն պարտավորություններին, որը որ պետությունը ստանձնել էր անդամակցելով միջազգային տարբեր կառույցների եւ դրսևորվել էր դա ստորագրելով տարբեր փաստաթղթեր։ Քրեակատարողական հիմնարկներում հասարակական դիտորդական խմբի գործունեությունը 2001 թվականի Եվրոպայի խորհրդի անդամակցությամբ էր պայմանավորված, եւ իդեալական տարբերակում այդ խմբի գործունեությունը պիտի աջակցեր հետագայում պետությունը։ Եվ մի օրինակ էլ ուզում եմ բերեմ, հետո եթե կլինեն այլ խնդիրներ, եւ պետություններ, որ ստորագրել էր անդամակցությունը Բոլոնիայի գործընթացին, եւ մեր հիմնադրամներ միակը, որը որ օգնեց կառավարությանը մշակել եւ ունենալ Բոլոնիայի ռեֆորմի իրականացման հայրեն լեզվով գործիքակազմ, որը որ երաշխավորվեց կառավարության կողմից բուհերին այդ գործընթացի մասնակից լինելու եւ այդ գործընթացը իրականացնելու։ Թե ինչ եղավ դրա ճակատագիրը, եթե հետաքրքիր է, հետո ես ավելի մանրամասն կասեմ։ Ուզում եմ ասեմ, որ համագործակցությունը պայմանավորված է եղել պետության նաև ձգտումով ու ցանկությամբ իրականացնել բարեփոխում։ Մենք ենթադրել ենք, հույս ենք ունեցել ու հավատացել ենք, որ դա իրական ցանկություն է, եւ մեր աջակցությունը չէր կարող չլինել, համագործակցությունը չէր կարող չլինել, ինչպես Լարիսան նշեց, առանց երկխոսության բոլոր այն կառույցների, որոնք մաս ունեին տվյալ բարեփոխումը իրականացնելու։ Նախարարությունը որպես քաղաքականության մշակող,
ազգային ժողովը որպես դրան օրենքի ուշտվող, այլ ինստիտուտները որպես դրանց իրականացնողներ, որոնց կարողությունների զարգացումը եւս պետք է օգնել զարգացնել։ Եթե կարելի է միայն հավելեմ, Բոլոնիայի գործընթացը շատ այսպես ցայտուն է ինչպես մետամորֆոզաների, հա, մեր գործունեության այդ ամբողջ աջակցությունը անելուց հետո եւ ստանալուց հետո այ բոլորի ստորագրությունները, որ սա պարտադիր է կիրառման, որևիցե եւ կարող է պատահի շատ ուրիշ կազմակերպություններ, դոնորներ ասեին, «Էսինչ մենք ապրենք, մեր արածը, նախարարությունը գործարկում է եւ պարտադրում է որպես ուղենիշ օգտագործել կամ շատ շուտ մենք հասկացանք, որ դա զուտ մանիպուլատիվ, զուտ ձևական, շատ անգամ քողարկող համակարգային շահերի բախումը բարձրագույն համասարանական կառավարման եւ գործընթացի որակի ապահովման միանգամից մենք մեր արածի դեմ փաստորեն խոսելով սկսեցինք խոսել այդ համակարգում համակարգային պրոբլեմի, զավթման մակարդակի պրոբլեմի, որովհետեւ որակը գնահատելու եւ օբյեկտիվ ձեւով ասելու փոխարեն ստեղծվել էր մի համակարգ, որ ով որ համակարգի գլխում էր, կարող էր ասել որակը ո՞նց է, ու այդ որակը այդ ձեւով կը համակարգը կարտադրեր այդպիսի որակ թղթի վրա գրված, թղթով ամեն ինչ լավ էր, եւ առաջիններ եւ երկար ժամանակ միակը հիմնադրամը, ով խոսում էր այդ կոռուպցիայի մասին, ինչեւ իհարկե 13 թվականին, հա, թե 15 թվականին կրթությունը մեր երկրում Transparency International-ի կոռուպցիայի համա ընկալման չափանիշով ամենակոռումպացված դարձավ եւ դրա մասին արդեն սկսվեցին խոսել։ Ցավոք ոչ մի բան չկատարվեց։ Շնորհակալություն, խնդրեմ։